하는 호 예볼포 예복부인서포 아멘. 마리 예레코 시릴리 하이보르틱 시릴리 하바다치알 예흐바이드넬 예쿠이레쉬 Նախ կխնդրեմ, որ անմիջապես միանաք ինձ և կիսվեք այս տեսանյութով. Այսօր շատ կարևոր հարցերից պետք է խոսենք և անմիջապես տարածեք, խնդրում եմ, սփրեք, շերարեք այս ուղիղ եթերը, որպեսզի լայն զանգվածները անմիջապես միանան մեզ. Եվ ահավասիկ սկսում ենք. Ինչպես որ հայտնի դարձավ հավաստի աղբյուրներից և այդ լուրը նույնիսկ շրջանառության մեջ դրվեց համացանցում, մասնավորապես Facebook-ին մեջ, մենք այսօր ձեզ հետ միասին բոլորս արկա ենք և այսպես ասած ականատես ենք ավելի ճիշտ, հրաշքի, որ տեղի է ունեցել, համայն աշխարի մեջ, մասնավորապես Հայաստանի մեջ. Խնդրում եմ տարածեք, սփրեք, շերարեք. Անշուշտ դուք կրահեցիք, որ սա ես ասում եմ իբրև այսպես ասած մեղմ ասած կատակի ձևով, որ դա հրաշք է. Իրականում ողպալի, նողկալի և նույնիսկ մարդկային բոլոր պատկերացումներից դուրս, չափանիշներից, բարոյականության, բոլոր չափանիշներից, այսպես ասաց, հեռու մի իրադարձություն, մի արատավոր երևույթ, նույնիսկ ես բառեր չեմ գտնում, որպեսի բնութագրեմ նման արարքը, և հիմա դուք կհասկանաք ինչի մասին է խոսքը։ Աչկը լույս, Գարեգին բ չկաթողիկոս Սադանայա պաշտի, Սուրբ Հոգու դեմ հայհոգի, ամենայն հայոց ավազակապետի, և այն տխրահրչակ Մայրապետյանի, Սերժիկը ավետել է, որ Ռիտա Սարգսյանը հարություն է առել, մեզ և ձեզ մեծ ավետիս։ Ուրեմն այս իրադարձությունը ոչ միայն ապշեցնում է մախինացյաների իրենց կատարելակ գործված նույնիսկ բոլոր մարդկային այսպես ասած տրամաբանություններից դուրս, ահռելի չափերի, որ մենք նույնիսկ որ կուզենանք այս բոլորը բացահայտել, թե լիցերը չեն կարող գտնել, որքան են եղել այս տասնյակ տարիների ընթացքում կատարված իրենց կողմից մախինացիաները, զանազան, ցանկացած ոլորտի մեջ, եթե պետության մասին խոսենք, ոչ թե հատորներ, մենք ամիսներ նույնիսկ որ խոսենք անդադար, մեկ վարկյան նույնիսկ չլրելով, չեն կարողանալու ներկայացնել և ժողովրդին հասցնել այն սարսափելի իրողությունները, որ եղել են և այն մարդիկ, ովքեր որ այսօր կազմում են այդ չակերտավոր ընդդիմությունը, հանձինս այդ 18 ստահակների գլխավորությամբ այդ նողկալի արարածի Վազգեն Բոմժի, Նավթալինից հանած այդ բոմժի, ոտև սրանից հետո իրան պետքի ասենք վզգո, բոմժ վզգոն, ինքը ուրիշ այլևս դիմելու ձևի արժանիք չունի, որ իրեն նույնիսկ ասենք Մանուկյան Վազգեն, չունի, եթե նա մարդկանց, ժողովրդին, մարդ ով որ ցանկանում է վարչապետ դառնալ Հայաստանի Հանրապետության և իր երգրի ինքը իրեն տեսնում այս աթոռի մեջ առանց ընտրության, քաղաքացիներին անվանում է, որ դրանք բոմժեր են, ուրեմն բոմժը այս բոլոր բացասական բառից
բուն իմաստով։ Բովանդակությամբ հենց իրենն է, սազում հենց այդ պիտակը։ Հավասիք խնդրում եմ տարածեք, սփրեք և շեր արեք այս ուղիղ եթերը, պիտի բազմահազար մարդիկ մեզ տեսնան։ Ուրեմն հրաշք է տեղի ունեցել, Հայաստանում Գարեգինը տեսեք ինչ է կտեղի ունեցել։ Նրանք գնացել են, հիշում եք այն դեպքը, որ բոլորին իհայտ, այսպես ասած, իզարմանս բոլորի, այսպես ասած, իցույց դրվեց, որի պրևտեր Ռիտա Սարգսյանը տարապել է, հիվանդացել է, մահացել է, և ասեցին, որ պատճառը բանելով պանդեմիա, չգիտեմ, տարբեր այս հեքիաթները, որ պետք է նրանք ավելի, այսպես ասած, պարփակված, այսպես ասած, ավելի նեղ շրջանակի մեջ այս արարողությունը անեն, այսինքն մերցավորներով և ընտանիքով, այսպես ասած, ամենամոտ կանգնած ընտանիքի անդամներով։ Այսպես է հայտարարվել, որ չի լինի հրաժեշտի պահը, այնպես ինչպես որ ընդունելի է, որ երրորդ նախագահի առաջին տիկինը վաղճան ունեցավ։ Մենք սա դա հիշում ենք որպես փաստ և կարող ենք նաև այստեղ ընդգծել մասնավորապես այն կարևորագույն և ես չգիտեմ ինչպես անվանեմ, սա մեծագույն պատմության երևի եկեղեցականների ընդհանրապես վարքագծի մեջ, պատմության մեջ մեծագույն սրբապղծություն է, որը տեղի է ունեցել մեր օրերին, այսինքն Գարեգին Բեն իրականում նա Սուրբ Հոգու դեմ հայհոյող է, սրբապիղծ է, նա գնաց և իմանալով, որ դագաղը պարապ է, այսինքն հանգուցյալ չկա, ողջ մարդու համար նրանք թատրոն են խաղացել, թաղման արարողություն են արել այնտեղ, այն հոգևորականներ, ովքեր որ, բնականաբար և Գարեգինը պետք էր ներկա լիներ, քանի որ իր սիրելի Սերժիկի տիկինն էր, հա, ուրեմն այս խաղալիքը, այս ահավոր ուղակի, չգիտեմ, սա նույնիսկ մեղ չէ, ասումոթան, մեծագույն սրբապղծություն է, որտև ծաղրել թաղման կարգը, այդ արարողությունը խեղկատակությանը վերացել, աղոթել հոգու փրկության համար մի մարդու, որը չի մահացել, սա ես չգիտեմ, ինչ հոգի, ինչ սիրտ, ինչ հոգի, ինչ վարքագիծ, ինչ բարոյական չափանիշներով առաջնորդող այս մարդիկ պետք է լինեն, այսինքն սա նույնիսկ անվանում չունի այս առարկը, դուք հասկանում եք, նույնիսկ կոմենտարիաների մեջ ես այս գրառումների մեջ ձեր կարդացի նման բան, որ մեղա Աստուծո, ամեն բան տեսել ենք, այսել տեսանք, այսինքն չլսվելիք, չտեսնվելիք բան է, ցանկացած մի առողջ դատողության մարդու տրամաբանության մեջ չի կարող տեղավորվել, չի կարող տեղավորվել նման բան, որ մարդիկ խուսափելու համար արդարադատությունից, պատասխանատվություն, որտեղ պատասխան պետք է տա Ռիտա Սարգսյանը, դուք շատ լավ գիտեք, որ այդ չարապար միությունը, երյակը այդ, սրբապիղ, Գարեգին Բեն, այն Սադանա Մայրապետյանը և Ռիտա Սարգսյանը զբաղվել են երեխաների տրաֆինգով, խնդրում եմ տարածեք, սփրեք, շեր արեք այս ուղիղ եթերը, սա ատոմային ռումբ չէ, սա ես կասեմ համաշխարային պատերազմի մասշտաբների մի աղաղակ է, ազգը, տառապյալ, բազմաչարչար, որն ունի բազմաթիվ խնդիրներ, ունի մուրացիկ, թափարաշրջիկ երեխաներ, այդ կենտրոնը կա Բաշման, ընդունման այդ կենտրոնը կա Երևանի մեջ, ես այնտեղ եղել եմ, տարիներ 20 տարի առաջ է եղել, վստահ եմ, որ ուրեմն այս խայտառակությունները շարունակվել են այս տարիներ շարունակ, այս կենտրոնին մեջ, այսինքն ահավոր է վիճակը, մանկատները գնացեք, այցելեցեք, գնացեք այն թշվառական ընտանիքներ բազմազավակ, ինչպիսի պայմաններում են մեծանում այդ երեխաները, և անշուշտ նման երկրներում, որոնց հասցրել են աֆրիկյան այս երրորդ սորտի երկրներին զբաղվել
տրաֆինգով երեխաների եւ դրա մեջ կոնկրետ եմ մեղադրում եւ դիմում եմ ամենայն պատասխանատվությամբ քնչական մարմիններին որ իրենց ուշադրության կենտրոնում պահեն այս հարցը եւ հարցակնությամբ ամենայն խստիվ մերձենալով հաշվի չնստել ոչ մի բանի հետ Մայրապետյան եւ Գարեգին եւ Ռիտա Սարգսյան նրանք շահկապված են այս մեծագույն հանցագործությամբ եւ սա պետք է ոչ միայն ի ցույց դրվի ժողովուրդը մեր պետք է այս էլ արտնանա եւ տեսնա որ թե ովքեր են այս մարդիկ այս հավաքնողները այս մարդիկ ովքեր որ հավաքնում են նորից ձեզ իշխել կառավարել նորից այս երկիրը հա նոր կառավարություն կազմել եւ այլն ովքեր են իրենք ոչ այլ ոք եթե ոչ նույնիսկ ձեր երեխաների վաճառողն են իհարկե եթե ամուսինը համաձայն է եւ այդ նույն այդ կինը այդ ստահակ կինը որը երկում պարում էր հիշում եք չէ Երբ որ ինքը երկում էր, պարում էր ուրախությունների ժամանակ եւ այլն, ես նիսում էի ծառայում այս ժամանակ Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցու մեջ եւ Գրիգոր ուրեմն անունով մի հեղինակավոր անց Պոսո հայրից եկավ ուրեմն ուրախ ինձ ուզեց ավետի մի լուր, որ ինքը գնացել է Երևան, Երևանում ինչ որ խնջույք է եղել եւ ինքն էլ մասնակից է եղել այդ խնջույքի եւ Ռիտա Սարգսյանի հետ ինքը պարել է։ Այսինքն ուտող, խմող, պարող կինը համաձայնվել է նման սոսկալի սցենարի իր համար, որտեղ իր հոգու կործանումը այսօր է տեղի ունենում։ Իր աչքերի առաջ, ես ուզում եմ իր աչքերը բացել, որ ինքը դժողքի եզրին է կանգնած։ Եթե ինքը համաձայնվեց մահացնել իրեն, սուտ լուր տարածել իր մահվան մասին եւ հետո մեզ ավետել իր հարության հրաշքի մասին։ Սա գիտեք ինչ է։ Սա ես ասում եմ, ես չգիտեմ, ես խնդամ, թե լամ, ինչ անեմ ես, ապա խնդրում եմ, ես ուղղակի մինչև հիմա շոկի մեջ եմ։ Հասկանում եք, ոչ մի բան չես կարող մտածես այսպես այս երևույթի մասին, որ նույնիսկ մարդիկ դրանք չեն հասկանում, որ բաղը, որ գալու են իսկական մահը իրան սպասում, չէ՞։ Ինքը պիտի Աստծու առաջ կանգնի, չի ասելու Աստծուն, որ ինքը խաղացել է, որ մեռել է եւ հետո հարություն առել, ումա ձեր առնում նա տիրոջը, Գարեգին Բ Սրանից հետո դու մեկ վարկյան անգամ իրավունք չունես այս խաչը ձեռքդ պահես, ասես ես կաթողիկոս եմ, ինքը ես չի ասում, ինքը հոգնակի է, իր մասին միշտ ասում եմ մենք հայոց հայրապետս, ես հիմա կասեի ինչ է ինքը, ուղղակի լեզուս քորա գալիս, բայց ինձ չեմ վերապահում այդ իրավունք այս բաների ասել այս ուղիղ եթերից։ Խնդրում եմ տարածեք, սպրեք, ժերարեք այս ուղի եթերը, բազմահազար մարդիկ մեզ պետք է տեսնան։ Սա այն աղմկահարույց, սա այն խայտառակագույն, սենսացիոն, շոկային, ես չեմ հասկանում, այս մարդիկ վիշվացք են, հա, նրանք քրեական տարերը իրենց համեմատ այդ օլիգարխ, կրիմինալը եւ այլն սուրբեր են։ Ինչ որ արել է Սերժիկը Ռիտան Գարեգին Բ-ի հետ միասին, այսինքն Գարեգին Բ-ն խաղացել է թաղման արարողություն, կապիկություն է եղել, դուք հասկանում եք ինչ սրբությունների հետ են նրանք առնչվում, իսկ Ռիտա Սարգսյանը եւ Սերժ Սարգսյանը համաձայնվել են ուրեմն այս դերասանությանը, բայց չեն փախչելու, չեն խուսափելու, այլևս, քանի որ մենք ավելևս վերջ ենք տալիս Թավիշին, Թավիշը վերջացած է Հայաստանում, մենք պետք է վերջնակետը Թավիշին դնենք, Հայաստանի Հանրապետության մեջ էլ Թավիշ գոյություն չունի, պրծավ Թավիշը, ժողովրդի դատը ոչ մի կանոնների, ոչ մի օրենք
դրության, ոչ մի օրենս գրքի, ոչ մի բանի չի ենթարկվում, արդեն որև է կանոն չի գործում, ծանկացած մարդկային հասարակության մեջ, երբ որ կանգնում է, ըմբոստանում է ազգը, ժողովուրդը, վերջացավ, կարող են վեսնել նույն Ռիտա Սարգսյան, Սերժ Սարգսյան, Գարիկին պետ, կախեն և կախական բարձրացնեն Հայաստանի Հանրապետության հրապարակում, և դա ընդունելի պետք է լինի։ Սա ինչ է, ու մենք խաբում, մենք մեզ ենք ձեռարնում, չէ՞ որ ամբողջ աշխարհը մեզ տեսնում է, մեզ աշխարհի մեջ արդեն խայտարակել ենք, մեր անունը պահարակել ենք, մենք արդեն մեզ, որտև մեծերը, հա, չակերտավոր մեր, ովքեր են այս մարդիկ, Սատանան նույն հմտությունը չունի, ինչ որ ունեցան իրենք, չգիտեմ, սիրելի ժողովուրդ, չպիտի հանդուրժել ոչ մի վարկյան այլևս, հայտարարում եմ մարտական, վճռական քայլեր, ժողովրդական դատ, չենթարկվել ոչ մի բիրտուժի առաջ, նույնիսկ չընդգրկել, քանի որ մաքրել այս ախորը, արդյան ախորները, որին վերացել են, թե մեր հայրենի հողը, Հայաստանյաց, առաքելական եկեղեցուցը սկսած վերջացրած բոլոր բնակավարները, բոլոր ոլորտները, ապրեն գյումրեցիները, ես խոնարհում եմ իրենց գլուխը, իմ գլուխը իրենց առաջ, ես խոնարհում եմ ցանկացած հայ պարզ մարդու առաջ, ով համարձակ է, մարտունեցիների առաջ, Սիսիանի ժողովրդի առաջ, ովքեր որ արդարադատության պաստորեն իրականացնողն են, այդ դերը իրենք պետք է ստանձնեն, այո, արդարության ջատակողներ են իրենք, որտև չունենք մենք ազյաններ, չունենք մարմիններ, գլխավոր դատախազը հանցագործ է, գլխավոր դատախազության բոլոր աշխատողները, ոչռագործներ, ես հայտարարում եմ ամենայն պատասխանատվությամբ, դատախազությունը Հայաստանում և դատարանները Հայաստանում մեծագույն չարիք են, շեշտում և ընդգծում են, լսեք ու չադիր բոլորը, այդ խոսնակը դատախազի, այն գործի գիտեմ, մոռացա արդեն ազգանունը, ինչան է, սա ինչ է, ինչի գործի են հարուցում, իրանց ձեր չի տալիս, չէ, մեզ էին ահ տալիս, որ շարժում չանենք հանկարծ, Գարեգինը պետք է այնտեղ անփորձ լինի, հա, Մայրաթորի բնականոն կյանքը չխատարենք, Մայրաթորի կյանքը որն է, պորնկություն է, հա, այլասերություններ են, պղծություններ են, սուտի թաղում խաղալ, էդ է, ուրեմն տեսեք, իրենք դա բացեցին, թաղում կուզեց Գարեգինը սուտի, նա կտենա այդ թաղումը, նա կտենա թաղումը, սա ինչ է, սա անընդունելի է ցանկացած ազգի, ցանկացած կրոնին պատկանող մեկին, ցանկացած երկրում, ուրեմն սիրելի ժողովուրդ, մենք որոշել ենք, այլևս չխնայել ոչ մեկին, մի քանի օր էլ մնաց, այս եպիսկոպոս կոչեցյալները, որոնք շատ մերձավոր են, այդ նավակի խորտակվող և նավապետիկի այս Գարեգին բե, Ստահակ Սադանայապաշ Սուրբոգու դեմ հայհոյող, սրբապիղս ամենայն հայոց տականքի հետ, խնդրում եմ ձեզ, ու շատ դիր եղեք և շատ զգուշ եղեք, մեզ հետ կապ հաստատեք, վարկյան առաջ, այլապես դուք մոլախոտի պես վերանալու եք այս եկեղեցուց, դուք չպիտի հանդուրժեք ներկայությունը սրբապղծի, ես դեպ պիտի ասեմ, որ այսօր հայտարարում եմ ձեզ, բայց վաղը ձեզ կասեմ արդեն, նույնիսկ ֆոտոն պետք է տամ, Հայ Կոմիտաս այս չակերտավոր վարդապետը, այդ պորնիկը, հա, այս Գարեգինի բաշու բոզուկը, տականքը, այլանդակությունը, հյուրանոցը իր գտնվում է Երևան քաղաքում, ուրեմն
Եվ Քրիստոֆորի փողոցի վրա վաղը ձեզ անունը կասեմ, կարծեմ 18 համարը 18. Ուրեմն վաղը ձեզ կասեմ եւ նաեւ կտեղադրեմ ֆոտոն։ Ուրեմն իմացեք ժողովուրդ, սա ձեր սեփականությունն է։ Հայ Կոմիտասը չի կարող ունենալ հյուրանոց։ Դուք լավ հասկացեք, հյուրանոցը պատկանում է ցանկացած մեկի։ Ովքեր որ նայում են ինձ, ցանկացած մեկը կարող է գնալ ռեցեպշն, հա, եւ այնտեղից փող ուզել 1000 դրամ, 5000 դրամ։ Մի հատ շուկա գնանք, անենք այդ փողը փագի հյուրանոցը։ Ով տեղ չունի քնելու, խնդրեմ, ես ձեզ արտոնում եմ գնալ այնտեղ պարկել եւ քնել։ Ձերն է, ձեր տունն է։ Սա վերջացել է։ Այս բռնկությունը չի լինի այդպես։ Իսկ Կոմիտասը պատասխանատվության պետք է ենթարկվի։ Ես դա էլ խոստանում եմ այդ գործընթացին հետամուտ լինեմ, որ ինքը, ուրեմն, բոլոր պատկան մարմինների առաջ կանգնի, վերջի վերջո կանգնացնենք իրեն արդարադատության առաջ, ինքը խոստովանի, պատմի, ոնց է Գարեգին Բեն իրեն փողը տվել, որպեսզի նա Նիսի Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցու, այդ Նիսի եւ Կոտ Դազուրի գաղութը հայկական քանդի, ինքը փողը տվել է, որպեսզի ինքը դա այդ տակից այդ կեղտոտ գործերը անի եւ ի վերջո դրա դիմաց վարձատրվել է։ Այս մարդը, որ ունեցել է ճաշարան Մարսելում, թող բացատրի որտեղից, եթե Մարսելում մենք չենք կարող այդ գործառույթները իրականացնել, ուրիշ պետություն է, Ֆրանսա է, հա, եւ իրենց դա չի հետաքրքրել, ինքը նույնիսկ չի այնտեղ ասել, որ ինքը երևի գրերական է, հայաստանյաց եկեղեցու եւ այլն։ Չգիտեմ, գուցե տերը մեկ ուրիշ է, ինքը փող տվել է, ես չգիտեմ իր կացության թուղթը, որ նա ունի Ֆրանսիայում քանի տարով է եւ այլն, որ երկրի գնա քաղաքացին է, ինձ համար առայժմ այս հարցը պարզ չէ, բայց հստակ է մեզ համար, բոլորիս համար մի հարցը, որը փաստացի է, ճշտված է, որ նա հյուրանոց ունի Երևանի մեջ։ Տարածեք, սփրեք, շերարեք այս ուղի եթերը, պիտի բազմահազար մարդիկ մեզ տեսնան։ Ուրեմն տեսեք, Մայրաթոր Սուրբ Էջմիածնի մեջ մեր եկեղեցականները ապրում են, այնտեղ սնվում են, այդ զգեսները եւ այլն, այնտեղ է բոլորը կարվում, հա, հա, անձնական, ասենք, վերնաշապիկա, չգիտեմ, մարդիկները, կուլպաները, չգիտեմ, չմանրամասնեմ, արդեն նա գնում է խանութից է առնում, դրա դիմաց էլ իր ծառայության դիմաց էլ աշխատավարձ է ստանում, բնականաբար։ Այսինքն, ամեն ինչով ապահովում է, բայց չես կարող ճոխություններին, այսպես ասած, ցոփ ու շվայտ կյանքով ապրես, լինելով կուսակրոն, լինելով աբեղա, վարդապետ, եպիսկոպոս։ Սա գիտեք, մանավանդ Հայաստանի պեջ աղքատիկ երկրում, ուրեմն վերահսկողությունը պետք է վերցնի ժողովուրդը, նրանք կերել են ձեր օգնությունները, նրանք կերել են ձեր բարեկեցությունը, նրանք ձեզ թշվար են դարձել, թշվարական են դարձել, ձեզ պիտակավորում է Վազգեն Մանուկյան ասելով բոմժ, մոռանալով, որ իրենք ստեղծել են հայ մարդու կարգավիճակը 20 տարի շարունակ, բոմժի կարգավիճակ էր, այո, նրանք են արել դա։ Ուրեմն բոմժերի շեֆերը ովքեր են, այս սրիկաները, Գարեգինի գլխավորությամբ, ինչի Գարեգին այս ավտոներով պետք է ման գա։ Ես ասում եմ, այս ավտոները պետք է բռնագրավեն բոլորը, իր սաղ բիզնեսները պետք է իր ձեռքից խլվեն, ինքը ոչ մի բիզնես չունի, չի ունեցել, ինքը Մայկա Տրուսիկով եկել է, ինչպես որ Տիրան արքեպիսկոպոս Գյուրեղյանն է վկայում, իրենից մեկ կամ երկու լսարան ավակեր Գևորգյան Ճեմարանում, ճղած վարդիկով ա եկել,
Ինչպես պատահեց, որ այդ տարիների ընթացքում ինքը օլիգարխ դարձավ, կաթողիկոս։ Ինչպես որ Նիկոլայ Ծատուրյան ասեց, սատանա է, օլիգարխ կաթողիկոսը ո՞րն է։ Թող բացադրի այդ Գարեգին Ստահակը, ինչի արդյունքում ինքը եղավ մեծահարուստ, հա՞։ Թող բացատրի։ Այստեղ ով որ լայքեր է, այնտեղ բաներ են դնում, հա՞։ Ապուշներ, ձեր դեմքերով ներկայացրեք, Ստահակներ, անորմալներ, Գարեգինի ջրաղացին եք ջուր լցնում, դուք հայտարակում եք ձեզ, պախարակում եք ձեր անունը, թեև անուն էլ չունեք, չգիտեմ ինչ, վերացական անունների տակ։ Սա է, հույսը իր այս սրիկաներն են, որ դնում է այստեղ խլվլան, ինքը գիտի, որ դրանով ինքը պաշտպանելու էրան, ոչ, Զիբիլյանոսն եք ձեր Գարեգինը նետվելու, Զիբիլյանոսն է մեր ժողովուրդը Գարեգինին, բմբլահան է անելու, հոշոտելու է, նետելու է ոչ միայն պատմության աղպաման, այլ բարից բուն իմաստով Զիբիլյանոսը, աղպամանն էլ չեմ ասում, հենց այդ թուրքական բառը իրենց վայել է։ Ես է, ուրեմն սիրելի ժողովուրդ, ես կխնդրեմ բոլորիդ, լինել շատ զգոն, որևէ սադրանքների չենթարկվել, սադրանքների նրանք մոմ են և շատ հմտություններ ունեն։ Մեր պահանջքը արդար է, աստվածահաճո է այս գործը, սուրբ գործ է սա։ Ազատագրելու Մայրաթոր Սուրբ Էջմիածինը Ստահակներից, սադանաներից, հրեշներից, որոնք այս եկեղեցին պատանդ են վերցել և օգտագործում են իրենց անձնական շահերի համար, որ իբրև լծակ է իրենց ձեռքը։ Ուրեմն այս Գարեգին Ստահակը, վեհարի տակ ծվարած այդ սատանան, ինքը քողարկվում է իր կաթողիկոսական հանգամանքով, դրա տակ ամեն կեղտ անում է, ամեն ստորություն, ամեն սրիկայություն։ Այդ աստիճանի է հասել, որ սուտի թաղում էլ թա արդեն տեսանք մենք, որ հոգևորականները մեր այդ աստիճանի են իջել, որ խաղում են կոմեդիա չի, հասկանում ենք, սա կատակերգություն չէ, սա ողբերգա կատակերգություն էլ չէ, չեմ կարող դա անվանել, իթե ասեմ, որ ողորմածիկ, Սամբեր Կարապետյան հուշարձանագետը, երբ որ հանդիպել է այս Ստահակ Գարեգին բեյի հետ, այդ ռոլիկը կա, ինք անվանել է ողբերգա կատակերգություն այդ հանդիպումը։ Պիսի բաներ է պատմում, որ նույնիսկ մարդում մազերը բիզ-բիզ է կանգնում։ Իհարկե, եթե մարդ այդ հենց այդ ռոլիկից են վերցնում, ուզում է ինչ-որ անհայտ մեռելի ոսկորները վերագրել Սուրբ Սարգիս զորավարին և ասում է դա կարևոր չէ, որ Սուրբին կպատկանեն այդ նշխարները։ Գիտես, ասում է ինչքան տուրիստներ պետք է գնա, այսինքն կարևոր չեն այս ամենը, կարևորը մեկ բան է, որ փող շինեն, այսինքն եկեղեցին բիզնես է, լծակ է, կոմպանի։ Բայց քանի որ նրանք այդ մակարդակն էլ չունեն, այդ կրթությունն էլ չի ների իրենց, կոմպանի չեն կարող ղեկավարել, իրենց մոտ շուկա է, դախլին դրել են, և այդ շուկայում կանանչի վաճառողի խելքով կառավարում է հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցի։ Սիրելի ժողովուրդ, ես այսօր ձեր ուշադրությանը հանձնում եմ ևս մեկ կարևորագույն փաստ։ Մենք բոլորս շատ լավ գիտենք հոգևորականների կուսակրով, ուխտը, աղքատության և կուսակրոնության։ Սա անկյունակարն է բոլոր կրոնական, այսպես ասած, մեղադրանքները, որ կարող ենք ներկայացնել կրոնական հարթության վրա, որտեղ
Գարեգին ու եզրաս այդքան խոցելի են այդ տեսակի, տեսանկյունից։ Նրանք երկու ուխտն էլ դրժել են։ Հետևաբար, հետևությունը որն է։ Կարող են շարունակել այս մարդիկ իրենց շարքերը կուսակրոնության։ Ահա։ Իհարկե ոչ։ Իհարկե ոչ։ Այս մարդիկ ցոփության մեջ, շվայտության, շռայլությունների մեջ, նանրասիրության մեջ, ամեն ախտի մեջ տարապում են և տապակվում են այլասերությունների մեջ։ Այս մարդիկ աղքատություն իրենց համար չէ։ Իրենք պետք է լինեն միլիարդատերներ, ուրեմն, Եզրասը իրեն համար կլուբնի կոստյում է պատվիրել։ Չգիտեմ, որ կուտյուրիեից, որը հազարավոր դոլարներ արժե։ Հիմա տեսեք, եպիսկոպոսը պետք է զուգվի, զարդարվի, շքեղ ավտոներով մանգա, ամենա թանգանոս ռեստորաններում հաց ուտի, Պորնկություններ անի, չի գիտեմ, ամեն ձևի զվարճանա, գեյ կլուբներում, իդեպ ասեմ կեզ, ձեզ ասեմ, Մոսկվայում և այլն, այս բոլորը նա պետք է անի։ Դրանից հետո, որ հայա, որ, այդ Մոսկվայի մեջ, Ռուսաստանի մեջ, գնաց և համբյուրեց Եզրասի ձեռքը, ես այդ հային այլևս թուրք եմ համարում, այլևս իրեն հավատացյալ, ոչ թե հավատացյալ, այլ սադանա եմ համարում, եթե նա այս նողկալի, այս սրբապիղծ մարդկան սրանից հետո գնումը գլուխը խոնարհվում է, ձեռքն էլ համբյուրում է։ Ում ձեռքն է, սիֆիլիտիկի ձեռքն է համբյուրում։ Դու գիտեք ինչի համար Գարեգինը գնեց հիվանդանոցը։ Նա վեներետիկ հիվանդություններով է տարապել։ Պիղծ մարդ է, այդքան է այլասերություններով զբաղվել, այդքան է շնացել, շնացող են իրենք երկուսն էլ, ահավոր շնացողները, որ վեներետիկ հիվանդություններ ունեցող անձեր են։ Եվ որպիսի կոցկեն այդ փաստը, որև է մեկը չունեն այդ ձերք այդ բժշկական դոսիենները, դրանք դրա համար այս կեղտոտ գործարքը արել են։ Ուրեմն դրանք խայտառակված են մինչև վերջ, հեղինակազրկված են մինչև վերջ։ Բոլոր մեղադրանքները կարող եմ իրենց ներկայացնել, բոլոր մեղադրանքները, իրենց հանցագործությունների, անկիրթ է, անտեղյակ են, Սուրբ Գիրքը չգիտեն, այսինքն ոչ թե աստվածաբանություն, աստվածաբանության մասին խոսք չկա, նոր կտակարանից գնացեք, թեթև հարցեր աստվածաշնչից տվեք, ասեցի լրագրողներին բոլորին հրավիրում եմ, բոլորին, ցանկացած մեկին, ինքը թող ընտրի այդ լրագրողներին, ցանկացած լրատվամիջոցին, սերժական, ռոբական, չգիտեմ, տանենք այնտեղ խայտառակը լինի իրենց կամերաների առաջ։ Այսա է, ուրեմն բոլոր քարտերը մեր ձեռքն են, մենք փաստեր են ունենք, անհերքելի, այսպես ասած բետոնի պատից հզոր են մեր փաստերը իր դեմ, ինքը մահացած է, վերջ, չկա որպես կաթողիկոս, ես հայտարարում եմ այստեղից, ամենայն պատասխանատվությամբ, իգիտություն հայ ազգի, 132-րդ կաթողիկոս ամենայն հայոց, որպես կաթողիկոս շեշտում եմ և ընդգծում եմ, որպեսի չխեղաթուրեն հետո իմ ասածը, ոչ թե ֆիզիկապես, այլ որպես կաթողիկոս, մահացել է, գոյություն չունի հայազգի համար, ուստի ինչն է մեր անելիքը, անհապաղ կազմակերպել, արտահերտ, եպիսկոպոսական ժողով և ընտրել կաթողիկոսական տեղապահ, մեր թեկնածուն Երուսաղեմի հայոց պատրիարք, ամենապատիվ Նուրհան արքեպիսկոպոս Մանուկյանն է, ահա այսքանը, ընդամենը այսքանը, խնդրում եմ տարածեք, սպրեք, շեր արեք այս ուղիղ եթերը։ Դուք չեք կարող գնալ սիֆիլիտիկի ձեռից հաղորդություն ընդունել, որ ինքը օրտնի ինչ-որ մեկին, իրա պիղծ ձեռքը դնի,
չոր գնում է ուրեմն, մեր եկեղեցու անվան հետ է խաղում, հա, այդ Վրաստանի պատմությունը, այդ արկածները, որ այնտեղ արել է, դա միակը չէ, ինչպես է պահել Հռոմում մի շարք եպիսկոպոսների հետ, հարբել են այնտեղ, Վատիկանի մեջ. Սա ողբերգություն է, սա սարսափելի, ահավոր, այսպես ասված, ահավոր մասշտաբների հասնող մեր եկեղեցու ոչ թե անփարունակ վիճակ է միայն, սա վերջն է, սա վերջն է, եթե ինքը մեկ վայրկյան ավել մնաց այս գահի վրա, վերջը կգա, ձեզ նշանները բոլոր, ձեզ վկայությունները բոլոր, ինչ դժբախտություն պատահեց իր երեսից եղավ, ինչ որ Հայաստանում տեղի ունեցավ, այս բոլորը շնորհակալ եղեք իրեն, շնորհակալություններ իրեն հայտնեցեք, սիրելի ժողովուրդ. Ուրեմն վաղը ժամը 9-ին սկսվում է ապստամբություն, վաղը ժամը 9-ին Էջմիածնում սկսվում է ապստամբություն, թող դրանք պատրաստվեն. Ես ասել եմ այստեղից, այդ ստահակները իրեն պահապան, այդ չար հեշտակները, հա, այդ Սադանա Գարեգինի պահապանները, թող քնապարկեր, վրամեր, տակշորեր, ուտելիքներ, չգիտեմ, կծ, թող ինքը իրենց կծի ճաշարանին, Էջմիածնի, որտև դրանք պետք է գիշերցերեք այնտեղ մնան. Մենք չգիտենք, որ ժամին կհայտնվենք, ես հայտարարում եմ վաղը, խնդրեմ, այս է կացությունը, մեր եկիրը սկսվելու է մաքրվել, և առաջին իսկ քայլը դա եկեղեցու այս կառույցի հանրային ազատագրումն է, պետք է վերադարձնենք մեր երկրի քաղաքացուն, այսինքն իր սեփականատիրոջը, մեր հանրությանը, ձեզ է պատկանում, արժեքները, որ կան այնտեղ, որոնց ուտարումը կամ վաճառքը, սա ոչ այլ ինչ է, եթե ոչ պետական ազգային հանցագործություն է, որը կատարվել է ազգի, պատմության և պետության նկատմամբ, նույնիսկ որակավորը սա որպես շարքային հանցանք կամ թալան չէ, այն հապշտակությունները, այն յուրացումներին մասշտաբները, այն մախինացիաները, որ նրանք արել են, այդ քրեական բիզնեսի մեջ մասնակցությունը, որ նրանք ունեցել են, սրանք աներևակայելի են, սիրելի ժողովուրդ. Մայրապետյանն էլ պետք է գա, Ատյան, Մայրապետյան, Ռիտա Սարգսյան, պետք է շնորհավորենք Ռիտային, չէ, հարություն է առել, և Ստահակ Գարեգին Պոռնիկը, որը ոչ միայն այլասերրած մի անձ է, մի պիղծ արարած է, այլ նաև հոգի, հոգևոր Պոռնիկ է, վիժվածք է, և ինչպես Հայ Կոմիտաս ասեց, արտվանե շեր կանիցեն, ոչ, իրենք են անիցել Փաշինյանին, մենք էլ կանիցենք ձեզ, կնզովենք ձեզ, Աստծու կամքով, Աստծու թելադրանքով, Սուրբ Հոգու ներշնչմամբ, ամբասիկ այսօր այսքանը, հնդրում եք տարածել, սփրել, շերարել, բոլորին միանալ վաղվա ապստամբության։ Շնորհ սեր և խաղաղություն դիարան մերո և Փրկչին Իսուսի Քրիստոսի եղեցին ձեզ և ընդամենիսյանդ, ամեն։ Հնդրում եմ ձեր գրառումները բարի, դրական լայքերը և
կիսվել անընդհատ հազարներով, որպիսի այս բոլորը հաշվենք, գահանկեցությունը գարեգինի, և նաև բարձրացնենք այս տեսահոլովակը, որ դառնա բոլորին հասանելի։ Բարի և խաղաղ գիշեր բոլորին, Տեր կարողություն և ուժ տա ձեզ։